20-ամյա Անուշը խաղում է Նորավանք ֆուտբոլային ակումբում։ Չնայած երիտասարդ տարիքին արդեն Հայաստանի կանանց ազգային հավաքականի խաղացող է։ Հարազատները սկզբնապես դեմ են եղել, որ ինքը դառնա պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ։ Սակայն այժմ, տեսնելով նրա գրանցած արդյունքները, կարծում են, որ Անուշը կարող է մեծ հաջողությունների հասնել։ Առաջին քայլերը սարել եմ գոլս կազմակերպությունից, դա դպրոցների մեջ, գյուղերի մեջ առաջնություն էր։ Ես իմ դպրոցով նույնպես մասնակցում եմ այդ առաջնությանը, այդտեղից սկսեցի իմ ամբողջ կարիերան։ Այս պահին գլխավոր նպատակս այն է, որ իմ ազգային հավաքականով հասնեմ մեծ արդյունքների և խաղամ եվրոպական ինչ-որ մի ակումբում։ Անուշը կարծում է, որ Հայաստանում կանանց ֆուտբոլի արագ զարգացման համար հարկավոր է կոտրել կարծատիպերը, որ կանայք չեն կարող ֆուտբոլ խաղալ։ Աղջիկներ ջան, եկեք մասնակցեք, ֆուտբոլը շատ լավ է և ֆուտբոլով ավելի համարձակ և ինքնավստահ կլինեք։ 29-ամյա գյումրեցի Մարիամը ևս ֆուտբոլի Հայաստանի հավաքականի խաղացող է։ Մարիամը նաև Հայաստանի ֆուտզալի հավաքականում է խաղում։ Ամենասկզբից իմ ծնողները դեմ են եղել, չնայած նրան, որ իմ հայրը եղել է ֆուտբոլի մարզիչ, իմ հորեղբայրը եղել է ֆուտբոլիստ, բայց տեսնելով իմ ձգտումը, իմ ցանկությունը դեպի ֆուտբոլ, նրանք նույնիսկ ինձ աջակցում էին և իմ խաղերին միշտ իմ հայրը մասնակցում էր և ինձ խորհուրդներ էր տալիս։ Մարիամը կարևորում է Հայաստանում կանանց ֆուտբոլի զարգացումը, պատրաստ է իր ներդրումը ունենալ։ Իմ գլխավոր նպատակը ցույց տալ բոլորին, որ Հայաստանում հնարավոր է, որ կանանց ֆուտբոլը զարգանա և ապացուցել բոլորին, որ կանայք աղջիկները կարող են զբաղվել ֆուտբոլով և պրոֆեսիոնալ ֆուտբոլ ցույց տալ։ Երբ որ վերջացնեմ իմ ֆուտբոլային կարիերան, մի կունեմ մարզչական գործով զբաղվել և շարունակել կանանց ֆուտբոլի զարգացմանը։ Եվ վերջում այսպիսի մեկ հարց, առաջիկա Հայաստան հյուսիսային Մակեդոնիա խաղում, ինչ է կարծում, ինչ հաշիվ կգրանցվի։ Իմ կարծիքով Հայաստանը կհաղթի 2-0 հաշվով։